Sen çok sevdiğin. Makriman Kayani. Bolur Makriman Kayani'ne unen laboratuvarı ammin namya analizlere takarım yev alüminyum yev klori. Ես նոր պոմպային արեգատների տեղադրումի շենքի կապիտալ վերանորոգումից հետո կտրականապես փոխվել է դեպի լավը, ջրամատակարարումը, ամբողջ իր զորությամբ։ Շատ-շատ են օգնել, որտեղ ծանոթացել ենք միջազգային կարգի նոր ստանդարտներին, սկսել ենք աշխատել նոր ստանդարտներին համապատասխան, ISO-ի պահանջներին համապատասխան։ Ընդհանրապես ես մեր շենքը պոմպով ա ջուր գալիս, առաջ գալիս էր ասենք 8-ից մինուտ։